Sebastian, ինչ ասեմ, Երևանի ավականու ելքնբակության անդամ, կրթության նկատմամբ շատ ոչ անտարբեր մարդ, պարոն Մկրտչյան, դուք ոչ միայն այսօր, այլ տարբեր հարցազրույցների ժամանակ նշում եք օրենքով ապահովող բուհերի ինքնավարությունը, որը անհասկանալի է, անհասկանալի այնքանով, որքանով որ առաջին Իդրաֆտում 20 օր դրվում է քննարկման մի նախագիծ, սակայն այդ նախագծի մեջ չկա կետ, որտեղ ասում է կառավարման խորհրդի կազմը, բուհի կառավարման խորհրդի կազմը հաստատում է վարչապետը, հանկարծ այդ 20 օր քննարկումից հետո գալիս է կառավարություն մի նախագիծ, որտեղ ավելացվում է այս տողը. Հասկանալի է նպատակը քաղաքական ուժի մեծամասնության, բայց դա ուղիղ հակասության մեջ է այն մարտահրավերին, որը դուք եկած օրվանից ասում եք, ապա քաղաքականացնել ուրեմն կառավարումը և ինքնավարությունը բարձրացնել։ Չի կարող ինքնավարությունը բարձրանալ բուհի, եթե վարչապետը պիտի հաստատի կառավարության կազմը։ Հաջորդը, կազմաիրավական ձևը, ոչ մի տեղ օրենքի, ոչ մի հոդվածում չկա, ինչ ձև է որդեգրում, հիմնադրամ է, պոակ է, ինչ է, չկա։ Չկա նաև այն, թե ով է ընտրում ռեկտրին, հստակ չկա, հասկանում եք, հետո որոշ տողերում գալիս է, ասում է, կառավարման խորհրդի լիազորությունների մեջ ինչ-որտեղ սենց ծիկրակում է այդ նախադասությունը, բայց հստակ գրված չի, որ ռեկտրին ով է կառավարման խորհուրդը ինչպես է ընտրում եւ այլն։ Եվ երրորդ հարցն էլ այն մարտահրավերները, որ դուք նշեցիք, որոնք ավելին են, դրանց մեջ շատ կարևոր է կրթության մասին, կրթության պետական զարգացման ծրագիր, հակակոռուպցիոն ծրագիր բուհերում և այս օրենք։ Գիտեք, այնտեղ կապ չկա, հակակոռուպցիոն ծրագրի մեջ նշված ռիսկերը պիտի բացառեն, այդ հաղթահարելը պիտի բացառվի, ես փորձեմ պատասխանել երեք հարցադրումներն էլ, շնորհակալություն, որովհետև հնչել են նաև։ Տեսեք, բուհի կառավարման խորհրդի կազմը հաստատում է վարչապետը, խոսքը գնում է հիմնադրի մասին, ըստ էության որևէ համալսարան, երբ ձևավորվում է իր առաջին խորհուրդը, այդ խորհուրդը մանրամասն ներկայացված է, ինչպես է ձևավորվում, ովքեր են առաջադրում, հիմնադիրը ինչքան է տալիս, բուհի հասարակությունը, ուսանողությունը որքան, բիզնեսից որքան, բայց խորհուրդը ինչ որտեղ իբրև հիմնադիր հաստատվելու կարիք ունի։ Հիմա մենք, քանի որ դրեցինք այդ խնդիրը, օրինակ մասնավոր բուհի խորհուրդը պետք է հաստատվի իր հիմնադրի կողմից, մասնավորի կողմից, պետության կողմից հիմնադրվող բուհի խորհուրդը ևս պետք է հիմնադրի կողմից հաստատվի։ Հիմա կարող ենք դրանք կառավարությունն է հաստատում, որևէ այդտեղ սկզբունքային խնդիր չունենք, կարող են գրենք նախարարն է հաստատում, բայց հիմնադիրը պարտավոր է խորհրդի կազմը հաստատել, վերջնական, որպես այդ խորհուրդը լեգիտիմ դառնա, ինքը հիմնադրել է, չէ՞, այդ խորհուրդը բանի համար, իր գործունեության ծավալման համար, և նա պետք է հաստատվի։ Հիմա որևէ առաջարկ մենք պատրաստ ենք, որևէ խնդիր չկա, եթե գտնում ենք ավելի մեծացնենք, կոլեկտիվ դարձնենք, որ խորհուրդը հաստատում է կառավարության որոշմամբ, դնենք մեր մասով է դա, որպես հիմնադիր հասարակական բուհերի հատվածով է։ Հիմա տեսեք, նույնը բուհի բան, մենք կարևոր մի սկզբունք ենք այստեղ ամրագրել,
այլևս չկա մասնավոր բուհ, պետական բուհ եւ այլն։ Կա հասարակական բուհ, որի մի պարագային հիմնադիրը հանդես է գալիս պետությունը կամ պետության կամ ինչ պետականով, մի այլ պարագային մասնավորը։ Բուհը ինքն է ընտրում իր կազմակերպա իրավական ձևը։ Եթե մասնավոր բուհը ուզում է աշխատել իբրև փակ բաժնետիրական, կաշխատի։ Եթե ուզում է աշխատել իբրև հիմնադրամ, կաշխատի հիմնադրամ։ Սա օրենքի խնդիր չի, սա կարգավորվում է այլ դաշտով։ Եվ ինքը պաստորեն որոշում է, ինքը աշխատելու է հիմնադրամի ձևով, աշխատելու է փակ բաժնետերականի ձևով, հենց այստեղ բանն է, ազատությունն է եւ լիբերալիզմն է համակարգի եւ բուհի անկախությունն է։ Բուհը ինքը իր հիմնադիր որոշմամբ պետք է դնի։ Ինչ վերաբերում է հակակոռուպցիոնին, դուք գիտեք, մասնակցել եք, մենք Եվրոմիության հետ հատուկ Բարձրագույն կրթական համակարգում հակակոռուպցիոն ծրագիր են կանոն եւ մեր էքսպերտները այդ մասով նայել են։ Եվ ոնց որ թե գոհ են, որովհետեւ ինքը բոլոր համակարգերը ունենք մեկ այլ պարտավորության շրջանակ եւ մի քանի օր հետո մինչեւ մարտի մեջը գալու ենք առաջի մոնիտորինգը հակակոռուպցիոն, չէ՞, բուհական համակարգին նայենք։ Եթե այստեղ գտնում ենք, որ անհրաժեշտ է որոշակի բաներով բանը դնենք, ուժեղացնենք, պրոբլեմ չունենք։ Բայց ինքը մի մեծ բան դիտողություն արեց են մեր։ Առաջի տարբերակը շատ մեծ էր։ Ասացին, որ շատ օրենքը պետք է բեռնաթափվի, թողնվի ենթաօրենսդրական դաշտի մեջ, կամ այլ օրենքներ, նույնը կրկնությունները բոլոր համարյա մեր էքսպերտները եւ ներսի եւ դրսի դա ասացին։ Եթե կա հատված, որը դուք կարաչարկեք, որ պետք է ուժեղացվի, ձեր ասած հակակոռուպցիոնով, խնդիր չունենք, կավելացնենք։